Շուշին ինձ համար տարածք չի, աղոտքը։ Շալակած տանողը միևնույն է հաղթելու է շալակ նելացին, որը գալու է, դա Վարդանիս պատմվածքի մեջ կա։ Այո։ Ես հիմա չեմ պատկերացնում երկնային դիալոգը Վարդանների դժմանի ու իմ։ Չգիտեմ, իմ Վարդանը ինչով կարող է մեղադրել նա մեծ Վարդանի և մեծ Վարդանը մոտավորապես գիտեմ, թե ինչով կմեղադրի փոքրին։ Վաղը Շուշի ազատագրման օրն է, դուք ազատամարտիկ եք, մասնակցել եք ակտիվ, բայց ինչ ունեք ասելու մեծ Վարդանին, դուշման Վարդանին, ձեր ընկերոջը, հրամանատարին, որովհետև այլևս չկա Շուշին, չկա Վարդանի տունը, հիասամանապատ տունը, որը նրա երազանքների և երկար տարիներ անց իրականացվեց, կամ բաներ, որ ունեք ասելու Վարդանին։ Եթե մեկ բառով լինի, ներողոց եմ դիասեմ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը 44-օրյա պատերազմում անձնվիրաբար կրված և իր կյանքը հանուն հայրենիքի զոհաբերած Վարդան Ամալյանի հայրն է, երգիչ ազատամարտիկ Դավիթ Ամալյանը։ Բարև ձեզ, Դավիթ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դավիթ, հանդիպել ենք 2018 թվականին ազգային գույներ հաղորդաշարի շրջանակներում, խոսել ենք Արցախյան պատերազմից, ձեր ընկերներից ենք խոսել, ազատագրված Շուշից ենք խոսել, և ես այսպիսի հարց եմ ձևակերպել, թե այժմված սերունդի մեջ կային ոգին, որը կար ձեր սերնդի մեջ, 90-ականների Արցախն ազատագրող սերնդի մեջ, դուք պատասխանել եք ավելին կա։ Եվ դուք չսխալվեցիք 2020 թվականը ապացույցն էր այդ ամենի, ինչպես կբնութագրեք այդ սերնդին։ Հիմա ինչպես կբնութագրեք։ Ասեմ, որ ապացույցը ոչ միայն 2020-ն էր, այլ 2016-ը և դրանից առաջ տեղի ունեցող որոշակի դեպքերը։ Եվ առհասարակ, երբ որ ենթագիտակցական մի բան կա, օրգանիզմը երբ որ սկսում է չար բջիջների դեմ պայքարել, առողջ բջիջները երբ որ սկսում են հիվանդների դեմ պայքարել, առողջ բջիջները իմունիտետ են ձեռք բերում, քանի գնում է էվոլյուցիայի ենթարկվում և սկսում են ավելի ուժեղանալ։ Սա ընդհանրապես զգացողություն էր, որ թե եղեռնից, թե ինչ-որ բանից հետո աստիճանաբար սկսվեց ֆիդայական շարժումը եղեռնից առաջ կար, բայց աստիճանաբար սկսեց վերել կապրել, հետո 45 թվին մեր հայրենական պատերազմի ժամանակ, այդ որ ասում են Ռուսաստան բանը, թե ինչ կապ չունի, կարևոր մարտնչող և մարտնչողի հոգեբանություն ունեցող տղաներն էին, որոնք իսկապես ապացուցեցին, որ հայի տեսակը, այդ տեսակ բառը այնքան են բանալի չեմ կարող։ Հայի, այդ, չգիտեմ, բանը, ինքը գենը իր մեջ կրում է ուժեղ, անհատի բանը, և ինքը ի վիճակի է, և հետո արդեն 88-ը, 88-ից հետո արդեն պատերազմը մի քանի փուլ եղավ, մինչև 94-ի սկզբում կիսաքարերով 88-ից մինչև 94, հետո անցավ ոչնչորթականների 90-ից 91 աստիճանաբար ավտոմատներ, բան վերածվեց իսկական պատերազմի, որը արդեն կարելի է համարել 93-4 թվերը, թեպետ 92-ին էլ արդեն գրադային հրետակոծություններ կար, այս կարեն կար։ Եվ հետո արդեն շարունակվող այդ չակերտավոր խաղ ժամանակահատվածը, հետո այդ խաղ հատվածին հաջորդող 2016-ն ու 2020-ն, ինչպես նաև այս վերջին դեպքերը, միշտ նշել եմ, որ սերունդի էվոլյուցիան ակնհայտ է։ Ես նույնիսկ մի երգ ունեի, որ սկսեցի չերգել այդ երգը։ Միշտ ասում եմ երգերը երգելուց առաջ, ասում եմ
եթե երկը ինչ-որ ցավոտ տեղի է գտնվում, ասում եմ Երևանը էլ ակտուալ չլինի։ Երաբլուր երկ ունեի, շատ ընդունված երկեր, ընդեղ մի տեղ կար, որ այսքան ворցեր, որ ծնվեցին, տեսնես տղեկ կդառնան, եւ քարորյայից հետո կատեգորիկ այդ երկը չերկեցի, որովհետեւ այդ ворցերը եկան, ասացին, որ իրանք այնքան տղա են, որ մենք պիտի մտածենք, տեսնես իրանց նման կարենք լինեինք, թե չէ։ Ես բախտ եմ ունեցել պատերազմից հետո գտնվելու ձեր հյուրընկալ տանը, դա սառած մի շրջան էր, Վարդգես Պետրոսյանը խոսքեր ունի, ասում է, ամենասարսափելին այն է, երբ մարդու հետ ոչինչ չի կատարվում։ Ընկերներիս հետ եղել եմ ձեր տանը և դուրս եմ եկել ձեր տանից բացարձակ այլ զգացողությամբ և սկսել եմ այդ պահից ապրել, որովհետև ձեր ընտանիքը պարտադրում է մեզ ոչ միայն ապրել, այլ ուրախ ապրել։ Իհարկե դա հատուկ է մտավորականին, ես վստահաբար ասում եմ, բայց որտեղից այդքան ուժ ձեր մեջ, ձեր կնոջ մեջ, ձեր քրոջ Աստղիկի մեջ։ Գիտեք ինչ, Անուշ ջան, մի անգամից մի լրագրող հեռախոսով էինք խոսում, թե ինչով, թե սենց հարցադրեց, ասես դուք որդի եք տվել։ Ինձ նա որել էր, ես որդին ինչ թախտը, չգիտեմ, առարկա չի, որդի ոնց կտայի ես։ Նույնիսկ մտքիս ձերով չէի անցկացնի, որ թող որդի զովի։ Դենց բան, այդ որ մեկ-մեկ հայրենասիրական բաներ են ասում, ես չեմ ընդունում, չկամ այդ հարցում։ Իսկապես չեմ տվել, դա այդպես ստացվել է։ Այո։ Եվ որ ասեմ, որդիս Հունան Ավետիսյանի նման գնաց, կրծքով փակեց գնդացիրը և համավոր այդպես էլ չի։ Իհարկե, ինֆորմացիա ունեմ ոնց է խփվել, կոնկրետ արդեն հնարավոր չի եղել աննկատ լինելու և կրակելով վազելը հակառակորդի կողմ և խփվելը, այսինքն այնպես չի որ բանա, բայց ամեն դեպքում ես այդ հայրենասիրական այդ անպագորգոր ճղճիմությունները չեմ ընդունում։ Բայց պիտի ասեմ, որ այդ ուշտպով առաջինը Վարդանն է, թե իր գրածներով, թե իր թողած ուսմունքով։ Իսկ ինչ վերաբերում է իսկապես ուժեղ լինելուն, ես պիտի անկեղծանամ, երեք հենց ընդամենը երեք ընկերոջ հետ նստած էինք, ես մասին էինք խոսում, և որ ասեցին ուժեղ բան, ես ուժեղ չեմ։ Եվ համարում եմ, եթե ուժեղ լինեի, ես հիմա արդեն իր կողքը կլնեի։ Եթե այդ քայլին ի վիճակի չեմ եղել գնալու, ուրեմն ուժեղ չեմ։ Եթե շարունակել եմ ապրել, ուրեմն արդեն ուժեղ չեմ։ Բայց դատապարտված եմ ապրելու, այսինքն ապրելու մեջ նորություն փնտրել, Վարդանին որևէ կերպ հոգևոր առումով հետ բերել, սա մարդկանց մոտ տպավորություն է թողնում, որ ուժեղ մարդու գործներից է։ Մի բան գիտեմ և բախտակիցներիցս շատերի հետ, երբ որ առիթա լինում խոսելու, ասում եմ, ենթադրենք, եթե ընկանք ցավային սենտիմենտի մեջ, կորստի տակից դուրս չգալու, բնականաբար դուրս չեն գալու, եթե ձեզ թվում է, ես այդպես հաղթահարել եմ բան, այդպես չի։ Բայց եթե մեզ կործանենք ինչ-որ տենց ոչ մի բանը մեզ չհետաքրքրի, բան, իմաստը ո՞ն է, եթե որոշել ես ապրես, ուրեմն իրակես հատ թողած ինչ-որ բան պետք է անես։ Արդեն այդ ուժը չեմ գտել չապրելու, եթե չէ, ուրեմն դատապարտված եմ ապրելու, իսկ ապրել նշանակում է իրա հետ ապրել, այն ինչ ինքը պետք է աներ։ Ես հիմա շատ հաճախ համերգներ եմ ունենում, փորձում եմ համերգների ժամանակ թե Վարդանի, թե իմ մտքերը սինթեզած որևէ կերպ մատուցել հանդիսատեսին, թե ակումբային համերգների տեսքով, թե դահլիճային համերգներում, մարզային շատ այցեր եմ ունենում և փորձում եմ այդ իմ ու Վարդանի ապրածը վերարտադրել երկերի մեջ ու փորձում եմ էմոցիաներով փոխանցել, այդքան բան, թե չէ մեր այդ ուժը և նույնը կինս, քույրս, Արմանը և ինչ շրջապատող բոլոր նրանք, ում համար Վարդանը, Վարդանը շատ շատերի համար իմ չափ թանկ էր, անկեղծ եմ ասում, և ընկերներ ունեի,
Voronk voroshaki oren yes michev im azgum em irants mot mek mek yes em irants hangestastum. Iskapes irants mot anes tpaholutsna vor irank helen vortekoris ait et tsav etkan irantsna. Dra hamar ait uje vartani mecha. Menk portsmenk vartanov uje ganank. Maire kangnaz naum er mes hartsres tkhur bavonts hanem nran kortsir bats mes unes pativ unem hayre lsets khosker mer ughets herun hayatsk'a tser uremen aitpes er petk pativ unem inch ek kartsum aitpes er petk yev vorpes hayr vorkanov ek hashtvel vartani het vorkanov ek hasht ir voroshman het vartana karogh er ayl voroshum kayatsnel yete inke shans unenar phakhnelu martes phakhnelu vor na et pahin krakits verchastelu art aisikhen en situatsianer noyemberi 7 vor arten ir enteg linel chlinel shushi phrkel chphrkelu et voreve kap chuner iharke pti asem vor yerchanik kelmi vor vartanas kentani liner voreve akntar chey metatsi vor tesnes inchi a Pălăstățele gil. E gală, dar cine și-a acum pălăstăl? E vercio carogaret, ceana parinche, handi peine, turca care. E vercio carva, e în cea cata gribeimă, parca asta, parca sa mânai. E șatere, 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 Եվ ում վերադարձով առաջինը ես եմ ուրախացել եւ առաջինը ես եմ ներկա գտնվել որ բան չլինի հենց բանակի գալու այդ խնջույքին էլ մնացածին էլ ամեն ինչով միջև մեր պատրաստ եմ ու շարունակում եմ այդ երեխի կողքը լինել բայց այդ ցավի մասով այդ որ պիտի ասեմ իհարկե ոչ մի անկյունում այդ ցավը չի արթվում Իհարկե երբեմն մենակ եմ մնում եւ սկսում եմ Վարդանի հետ կռիվ տալ։ Հեչ որ չէ առաջանքներից մեջ ես ինչ արեցիրը միշտ լինում է։ Թեկուզ իմ մեջ կամ թաքուն կամ բարձր։ Բայց իսկապես եղավեն ինչ պիտի լիներ։ Դրա մասին նույնիսկ այդքան իրագրքից խոսեցինք իր պատմվածքներում կա։ Այո։ Եղավեն նույնիսկ մի բան կա, որ այնտեղ երազ պատմվածքի մեջ, որ սպասում է Արամը իր մահվանն է սպասում, և որ նայում է վերև, ասում է ինքը սպասում էր մահվանը, բայց մահը կարծես ուշանում էր, կարող է վերևում ինչ-որ բան է փոխվել. Այսինքն ես հասկացա, որ նույնիսկ ինքը որևէ կերպ գիտեր, որ պիտի գնար, ինքը իր ինչպես բոլորը գիտեն պատմվածքի նման, ինքը այն երկնային հիշողությունով եկել էր ապրելու, որտեղ ինքը երբեմն այնքան բաներ էր ասում, որ ինձ զարմացնում էր, նույն այդ 2 տարեկանում, որ Եռաբլերում քայլելով, Վակի տրամադրությունս այդպես էր, գնացի Եռաբլուր, ինքդ էլ որ բան քոթոչան նման, մի կերպ քայլելով եկավ հասավ իմ հետևից, պատկերացրեք, որ Նիվա ունեի, Նիվայի մեջ նստելուց, պիտի ծնկով նստեր, քաշեր, ես էլ տրամադրություն չունեի, իրան չէի օգնում, ինքը իր ինիցիատիվայով հետս եկավ, տունը բարկացա, բան դուրս շղկացրեցի, դուրս եկա, ինքը տենց եկավ հետևից, ու մեքենայի մեջ սկսեցի Երևանում պտտվել Հախվերդյանի երկերի տակ, ինքը լուր լռեց, ոչ մի բան, ոչինչ չեն խոսել, ոչ հարցրել են Վարդախի եկար, ինչի եկար, Ոչ ինքն է ինչ-որ բան ասում, սուս-փուս, ռուբլի երկերի տակ երկու հեր տղա, ման են գալիս, հետո որոշեցի այդ մեքենայի շրջայցս ավարտեմ Եռաբլուրում, Անձրևը նոր էր ավարտվել, ամառային վիճակ էր նենց, 7-ի կողմերը, թեթև, քամի կար ու մարդ չկար, երևի որ նոր Անձրև էր եկել, մարդ չկար, երկուսով ենք, քայլում ենք, ինքն էլ անընդհատ հետան գնում, շուռ եմ գալիս, քոթոթին իման արագ վազելով գալի ասում է, Եվ առաջին բանը, որ ասեցի, ասի ինչ լռություն է, չէ Վարդան, ասեց լռությունն ի՞նչ է պապ, բայց աղագին հետո, ասի լռությունն է, ու քայլեցի ընդհանրեն, 5-6 քայլ հետո, ասեց ինքը էլի քոթոթի նման, պապա լռությունը ի՞նչ է, դե այն տարիքում էր, որ լռությունը ի՞նչ է, չգիտե ի՞նչ է, ասի լռությունը վալեց, ասի, մարդ չկա, ես ու դու ենք, մենք չենք խոսում, հոպարներն էլ այսքան հոպար կա, իրանք էլ չեն խոսում,
Eli mecanic hai de rez, papa asmim, ha. Opa ne, hoisime, mec ceng pesim. Sarăți, cangneți, ceasca, ceasca, ceasca. Evhet, inca anătrat, ceasca, zaumasteri, bolor, vartunei, ceasca. Iskiș, zovelu, ceto, e tam menice, ambohceața, varten. Iskiș, zovelu, ceto, ambohceața, eto, arten, hascața, inci, opa ne, hoisime, basmic ceng pesim. Ինչի ինչպես բոլորը գիտեն պատմվածքը գրեց, ինչի անվերնագիրը գրեց, ինչի մրջունը։ Մրջունը, այո, այո, այո։ Հետո ամեն ինչը հետո ավելի ակնհայտ եղավ։ Մենք մեր գրադարանում փայփայում ենք Վարդան Ամալյանի գիրքը, որը մեր հեռուստադիտողի համար ասենք, որ Վարդանը իր գիրքը գրել է 11, 12, 13 տարեկանում և գիրքը հրատարակվել է, երբ նա 15 տարեկան էր։ Իր ծննդյան օրվա կապակցությամբ և գիրքը կարծես իսկապես կանխատեսումներ լինի իր ճակատագրի մասին։ Միտեղ, որ գրել է աշխարհում կհայտարարվի ռազմական դրությունը, վիրուսը եսիմ ինչ կլինի։ Այո, իսկապես ապշելու է։ Իսկ իր մարտական ընկերները բոլորը պատմեն, որ վերջի մի տարին մի տարին չէ, վերջի 6 ամիսը անընդհատ ասել է մեծ կռիվ առնելու։ Շատ ասել, անընդհատ ասել է։ Հետաքրքիր է, որ ինքնաբնութագիրս խորագրի տակ այսպես է սկսել. Ես սիրում եմ կյանքն իր ամեն ինչով, վերելքներով ու վայրեջքներով։ Կյանքը սիրելով է սկսել և կարծում եմ, որ հենց կյանքը այսչափ սիրելն է, որ Վարդանը ընտրեց հավերժ ապրելու ուղին, հավերժացավ։ Վարդանի գրածների հիման վրա բեմադրվել է նաև ապրեցնող երկխոսություն ներկայացումը։ Մի փոքր էլ ներկայացումից խոսենք, ձեր զգացողություններից խոսենք։ Ես իր երիտասարդ ընկերներն եմ ալել, որոնցից շատերը իրեն ճանաչել են, ինքն էլ իրենց, որովհետև ինքը այդ մետրո թատրոնի ստուդիայում հաճախել է 5-6-րդ դասարանում, մի քանի ամիս այդ ստուդիայի հաճախորդ ա եղել և իմ հետ շատ հաճախակ էր հանդիպում մետրո թատրոնում, այդ երեխեքին ճանաչում էր և իրանք իր ստեղծագործությունները վերածեցին ներկայացման։ Խորեգրաֆիկ բացառիկ լուսումներով շատ հետաքրքիր։ Էդգար Մեհրաբյանը բեմադրեց, հիմա գործի բնույթով ուրիշ նմանում է, մի խոսքով տղեկը շարունակում են իր գործը, իր ընկերները և շատ խորիմաստ ասեմ, մետրո թատրոնը Վարդանից հետո միջև էլ ինձ համար իմ օջախի նման տեղ էր, ես այնտեղ ապրում եմ համարյա, բայց Վարդանից հետո ձեսակ արյունով կապվեցի մետրո թատրոնի հետ։ Եվ մետրո թատրոնի ունեցած այդ ասելիքային բոլոր ներկայացումները, ոչ միայն Վարդանի ներկայացումները, մնացած ներկայացումները, այդ տոնածառի ներկայացման մեջ էլ եմ ես Վարդանին տեսել։ Եվ հա, ասելիքով լիքն էր։ Վաղը Շուշի ազատագրման օրն է, դուք ազատամարտիկ եք, մասնակցել եք ակտիվ, բայց ինչ ունեք ասելու մեծ Վարդանին, դուշման Վարդանին, ձեր ընկերոջը, հրամանատարին, որովհետև այլևս չկա Շուշին, չկա Վարդանի տունը, հիասամանապատ տունը, որը նրա երազանքները և երկար տարիներ անց իրականացվեց, կամ բաներ, որ ունեք ասելու Վարդանին։ Եթե մեկ բառով լինի, ներողություն տիասեմ։ Եվ մի քիչ պտի աղոտքի նման ասեմ ներողություն, որովհետև հիմա Վարդանս Վարդանի կողքն է Երևանում։ Եվ ինչ դուրս եկավ մի ամբողջ սերտափոխության մեջ, մեկը իմ ավակներս, մեկը իմ կրծերը, ու ավակս Շուշին ձեռք բերելուց գնաց, կրծերս Շուշին թողնելուց։ Ինչ խոսք երանելի կլիներ, որ Շուշին մեր է լիներ։ Էլ եմ ասում, ես չեմ սիրում էդ հայրենասիրական ճարոմաբանությունը, ամեն ինչ կտայի, որ Վարդանս կենթանի էր, բայց հավատացեք, եթե այսօր որև է կերպ տարածքի այդպես տենց բանով նայելու միստիկա չունեմ, բայց եթե որև է կերպ Շուշին ու գոնե Հադրութը վերադառնան,
Ես մի քիչ վարդան կվերագտնեմ։ Ես հիմա չեմ պատկերացնում երկնային դիալոգը վարդանների, դժմանի ու իմ։ Չգիտեմ, իմ վարդանը ինչով կարող եմ հեղադրել, նա մեծ վարդանի և մեծ վարդանը մոտավորապես գիտեմ, թե ինչով կմեղադրի փոքրին։ Ամեն դեպքում գիտեք ինչ, էվոլյուցիա ասածը ավելի շատ ուղին է տրված, սիրտը էվոլյուցիայի ենթակա չի։ Ընկերս մի հրաշալի խոսքներ ասել, կարող եք 1000 տարի առաջվա ու այսօրվա եղնիկի տարբերությունը գտնեք, կամ ծառի։ Էվոլյուցիան բնությանը չի կարող մոտենալ, իսկ սիրելը բնությունը, սիրելու համար կրվելը բնությունը, հանուն սիրո, հանուն փրկության, հանուն բարու կյանք տալը բնությունը։ Եվ այս դեպքում Վարդան Մամիկոնյանից սկսած մինչև հիմա ոչինչ չի փոխվել։ Մարտնչող ոգին մնացել է նույնը, զենքերի ձևն է փոխվել, լեքսիկոնն է փոխվել, տեխնիկան է փոխվել, բայց հանուն սիրո մարտնչող հոգին ոգին պահպանվել է, և դա չի կարող փոխվել։ Հիմա եկել են փոքրիկները, որ փոխեն, բայց թող իրանք հասկանան, որ իրանք շատ փոքր են, փոքր են, իրանք ոչինչ չունեն։ Ես համարում եմ, որ մենք տիեզերքից ուղարկված ինչ-որ բան ենք երկրին հակառակ, և այդ երկրին հակառակ ուժերը այս պահին այդ փոքրիկներն են, ամբողջ աշխարհը, մենակ մեր ազգի մեջ չէ։ Շալակած տանողը միևնույն է, հաղթելու է շալակ նելացին, որը գալու է, դա Վարդանիս պատմվածքի մեջ կա։ Այո։ Դավիթ, ըստ ձեզ, արդեն արցախյան հաղթանակից հետո 90-ականների, ազատագրելուց հետո Արցախը, կան բաներ, որոնք չարվեցին, նաև դա դարձավ հետևանքը այս ամենի։ Իհարկե։ Եվ մենք, ինձ ձեր խորհուրդը որպես մտավորականի մեր սերունդներին, մենք ինչպես ապրենք, ինչ անենք, որպեսզի արդար լինենք հենց Վարդանի և իր ընկերների առջև։ Անուշ ջան, մեր ապրելը քիչ առաջ ասեցի, մենք դատապարտված ենք ապրելու, ոչ միայն ես, որ ցա ունեմ, բոլորս։ Մենք եթե հիմա հանձնվենք, ոչինչ չենք փոխի, ասենք վայ գալիս են, թողնենք, գնանք, բայց չէ, նախ չեն գա, թող ուզում եմ այդ պանիկան բոլորի մեջից դուրս գա, որ մենք հեսա զոհ ենք դառնալու, հեսա եղեռնը կրկվելու, տես բան չի լինելու։ Բայց ամեն դեպքում հանգիստ լինելն է, տենց շատ համարում եմ, դա էլ եմ համարում նաև, որ ոչինչ, որ 5 մետր առաջ եկան, ոչինչ, որ 100 մետր եկան, չէ, տենց որ թույլ տան, տենց կգան, բայց համ ուզում եմ պանիկայի մեջ չընկնենք, համ էլ ուզում եմ սթափ լինենք։ Բայց ամեն մեկս մեր անելիքով, մեր արած գործով, մեր չգիտեմ, դու այսօր հաղորդում նկարեցիր, երևի էլի հաղորդում կունենաս այսօր, քանի հատ կանես, վաղը դրա հրապարակման հարցով, այսօր այն հարցով, մեր օպերատորը այսօր աշխատեց, հետո այդ վաստակած գումարը կընտանի իր ընտանիքին ինչ-որ բան, մեր ապրելով մենք պիտի շարունակենք անել են, ինչ արել ենք։ Մտավորական բար ասեցիք, ես ինձ մտավորական իշխալան ինձ համար շատ բարձր է, բայց դա արվեստագետը չի։ Ես համ արվեստագետը, համ մտավորական, ինձ համար ուրիշ շկալայի մեջ են, ես ինձ երբեք թույլ չեմ տվել առավել ևս մտավորական կոչելու, բայց պիտի ասեմ, որ մտավորականի գործունեությունը արվեստագետ լինելը չի։ Մտավորականի գործունեությունը ցավի կողքից չհեռանալն է, ցավ այն ցավ, որ իրականում մեր կողքն է։ Երբ որ արհեստականորեն մենք փորձում ենք դրանից զատել, գիտեք ինչ, երբեք վշտի մեջ թաղված մարդկանց չեմ կարում ընդունեմ, որ իրենց թաղել են վշտի մեջ, մտել են սևի մեջ, դուրս չեն գալիս, բայց այդ երջանիկ անասուններին էլ չեմ կարում հասկանալ։ Այն որ 44-ից մի քանի օր հետո ռեստորաններում դեղի մազերով պարող կանայք կային, ես այդ ուղղակի հոգեկան շեղում է, կամ հոգեկան շեղում, գիտեք ինչ, երկու դեպքում արվում, կամ դառնից են ցնդում, ինչ-որ հիստերիկ բաներ են անում, չէ, տենց ֆիլմերի մեջ կուստուրից ավան, տենց կերպարներ տեսնում ենք, կամ դեբիլ են, ու երկրորդ տարբերակը շատ ավելի ակտուալ է,
Orte menac debile care într-un ժամանակ ձենտանդեղ, որտեղ իրան վերջը։ Եվ ներողություն բառի համար ցավոք սրտի դա այդպես է։ Ես վստահ եմ, որ 44-ից 10-15 օր հետո որևէ ռեստորանում դեղի մազերով 6-8-ի տակ պարող կանայք իրանց ձայնում են տպել։ Ես այնպես չի, ես առաջին հարսանիքին ես եմ մասնակցել։ Ընկերոջս տղայի հարսանիքներ, իհարկե մի 10 օր հետո չէ, արդեն մի 2 ամիս հետո հասկացա, որ չեն ուզում անեն, ասի, չէ, հակառակը պետք է արվի։ Ես եմ համոզել, որ անեն ու առաջին մասնակցողն եմ եղել ու երկել եմ։ Ու այդպես ընկերների տղաների հարսանիք, ես հիմա միշտ ասում եմ, պետությունն արձակուրդի մեջ է, 3 հիմնասյուն ունենք։ Պետություն պահող, ծնվող երեխեն, ամուսնացող զույգը, post պահող զույգը։ Դրա համար 3-ի հաջողությունները համարում եմ իմը։ Ճիշտ է, Շուշին, ազատագրեցիք դուք ձեր սերունդը, ձեր ընկերները, բայց ուզում եմ այսօրվա թողարկումը նվիրել Վարդանին եւ իր ընկերներին, որոնք միջև վերջ պայքարեցին ձեր ազատագրած Շուշին պահելու, պաշտպանելու համար։ Վաղը մայիսին է։ Եվ գրառման մեջ ունեմ գրված, համոզված եմ, որ հանդիպել եք, երբ որ Ֆրանսիայում էի գրառումը արեցի։ Եվ անցյալ հաղորդմանը նորից ասել եմ, բայց սա համարում եմ այսօրվա հաղորդման խորհրդանիշ որպես ավարտ այս միտքը։ Ինձ մի օր մեր անցյալ տարի ես շրջանում էինք բանում Եվրոպայում, այդ գնալուց մի 6 ամիս առաջ, անցյալ տարի ես գնալուց մի 6 ամիս առաջ, այսինքն տարի ու կես առաջ, զանգ ստացա մեսենջերով, անծանոթ տղա էր, մինչև այդ Արմանի հետ խոսել էր, բայց ուզում եմ պարոն Ամալյանի հետ խոսել, Արման ասել էր, պարոն չասես, ինքը ասեց, վերջը։ Կապվեց Արմանը, կարող էր, ասեց, Դավիթ ջան, ասեց, ու գրկին երեխա կա, 2 հատ, կապուտ աչա, հրաշք, պստի երեխեք էին շատ։ Ասեց, ես մեկը Մոնտենա, մեկը Վարդանը, բայց Վարդանը ձեր Վարդանի պատկին է Վարդանը։ Դե ջանս, փշաքաղվեց, բան տանն էի ես էլ, էմոցիաների մեջ ենք, բաժակ վերցրեցի, բան լսեցի, իր այդ խմեցի, Վարդանի ու Մոնտեի կենաց խմեցի, վերջը անցավ, գնաց, ասեց, կապը կպահեմ, ես ուզում եմ բան սենց, որ ես երեխեն իմանա ու մանոման, ինքը ուսումնասիրել էր Վարդանին, գիտեր Վարդանը ու անունով, Վարդան նաև հորս անունն է, որում շատ եմ սիրել։ Ուրեմն Աշաֆենբուրգ քաղաքում համերգ ենք, շատ հետաքրքիր համայնք ունեին, շատ խորը մարդիկ էին, ինձ տարբերվեց բոլոր։ Բոլոր տեղերն էլ ջերմ են ընդունել, շատ լավ ա եղել, բայց այդ Աշաֆենբուրգը տարբերվեց։ Բավարիայի հատվածում ա, փոքրիկ քաղաք ա, շատ սիրում Գերմանիայում։ Եվ ինձ ասացին, որ մարդ ա սպասում, համերգին արդեն մի 15-20 րոպե էր մնում, ինձ թվաց բարեկամներ կային բան Գերմանիայում, որ կարողա գնացքով եկել են մեր համերգին, որ համից տեսնեն համ համերգը բան։ Այդպես որևէ բարեկամի տեսնելու ակնկալիքով դուս եկա, տեսա այս զույգերին, որ տեսա, հիշեցի։ Ամուսիններով կանգնել էին, փաստորեն իրանք այդ հատվածում էին, քշել եկել էին։ Վերջ ասեց, Վարդանը ես ա, Վարդանին գրկեցինք, ես էլ Արմինեն էլ, Արմինեին կանչեցի, մոտներիցս չի գնում ես երեխան։ Այս մայրը զարմացել է, ասում է, ինքը շատ հազվադեպ ա լինում, անեց կապվեց, հիմա այս երեխուն գրկել եմ, չեմ կարում տամ հորը։ Իսկապես մի հատ յուրա, ինքն էլ նայում ինձ, ժպտում ա, կապուտ աչքերով, ցենց Սասունցի Դավիթի նման կերպար, արևի նման դեղնավուն մազերով, խուճուճ, կապուտ աչքերով մռութը։ Վերջ ասեց, սովորաբար Մոնտեն ա ժպտեր ես բան, ես միշտ մունաթով ա, հիմա Մոնտեն ջղայնացել ա, որ ես եկել ա մոտես, Մոնտեն ոչ մեկի հետ չի խոսում, ես Վարդանը մի ժպիտ ա կապել, ոչ ինձ, ոչ Արմինեի գրկից չի գալի, չեն կարում տակ ծնողներին, որ համերգը սկսենք։ Վերջը տվեցինք մի ձևի, ամբողջ համերգը ծերից ծեր լսեց այս երեխերը, մոտ ժամ 40 րոպե, ինքը գրկից չիչավ ու արթուն, այսպես նայելով դե մի տարեկանի մոտ։ Հետո որ վերջացավ, ես ամբողջ ընթացքում ուզում էի համերգը վերջանա, գրկեմ այս երեխուն, գրկեցի ու մենք եկեգեցու խորանում ենք, նկարել կա, տարօրինակ ցանկություն եղավ այդ երեխու կնքահայրը լինելու։ Եվ ասեցի, Արո ջան, հա որը, եթե որոշված կնքահայր չունեք կամ ավանդական կնքահայր, որ պիտի ինքը լինի, ես կուզեմ ես երեխու ես կնքեմ։ Սարեց մի տեսակ, սկզբում մտածեցի, որ երևի թե ունե, ասի երևի ունեի, խնդիր չկա, ասի կարոջ, ասես չէ, չունենք, ուղղակի ասեց ես երեխեն դի գազանչեցած եկեղեցում կնքվի, և եթե մինչև իր աշխարից հեռանալը գազանչեցած եկեղեցին մերը չի լինի,
Թողես մեկն էլ առանց քրիստոնյա դառնալու գնա։ Ես մեկնաբանությունը ինչի արեցի։ Ես հասկացա, որ եթե օրը գա, ես այդ երեխուն կապ չունի, 5 տարեկան կլինի, 2 տարեկան կլինի, 10 տարեկան կլինի, 20, եթե ես երեխուն ես Շուշիի Ղազան շենցում կնքեմ, իմ Վարդանը համարյա հետ կգա։ Այսինքն Շուշին ու Վարդանը այդքան կապվել են արդեն ինձ հետ։ Շուշին ինձ համար տարածք չի, աղոթք է։ Եվ կուզեմ բոլորիս համար լինի, եւ կուզեմ Շուշիի միացնենք Հադրութը։ Այն ազատագրված գոտիների հերթը վաղ թե ուշ կգա, բայց այս պահին մեր կորցրածը հոգեբանորեն գոնե չջարդվելու, չստորանալու համար մեզ պետք է։ Այո, եւ կարծում եմ օրը, վաղվա օրը պարզապես փոխել է իմաստը եւ խորհրդանիշ է դարձել, ապացույցն է, որ դուք մեկ անգամ օգտագործել եք արկածախնդիր բառը կրվողների մասով ձեր սերնդի, որ այո, նորից կգտնվեն արկածախնդիրներ, խնդեր, որոնց հետո մենք քաջեր եւ հերոսներ կանվանենք եւ գերեվարված Շուշին մի օր նորից մերը կլինի եւ դուք կիրականացնեք փոքր Վարդանի կնունքը այնտեղ։ Շնորհակալ եմ։ Արկածախնդրությունը ինքը սիրո դրսեւորման մի ձև է։ Այո։ Ընկերություն անելու ամենակարևոր հատվածներից մեկը արկածախնդրությունն է։ Ընկերություն անողը չի կարող ընկերոջ սիրի, այրենիք չսիրի։ Կրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։